panom Barsegem, és nem volt meg balkani, a pavlicsak neki a partizám, és azt mondtam, Ես եմ շնորհավորում Ֆրանսիայի կապանի ֆուտբոլիստներին, ապրեն լավ խաղացին, մեզ համար դժվար էր, հոգեբանական առումով շատ դժվար էր, վերջի խաղի պարտությունից հետո ապրեն իրանք, որ կարողացան դուրս գալ այդ հոգեբանական վիճակից, ճիշտ է առաջին խաղակեսում շատ լարված խաղ ստացվեց, անգամ մի երկու-երեք պահ եղա, որ հարարատը կարար մեզ պատժեր խաղային կարգապահությունում խաղթելու պատճառով, բայց առաջի խաղակեսից հետո Հանդերսարանում բնականա մենք հավաքվեցինք, ասեցինք, որ ավելի պետք է կազմակերպված խաղանք, կենտրոնանանք, ու հաջողություն եղավ, տղաները կարողացան շատ լավ տիրապետել իրավիճակը ու տպավորիչ գոլեր խփեցին, ապրեն իրանք. Ես ինձ շատ անհրաժեշտ էր հոգեբանական առումով իհարկե այս հաղթանակը, որովհետև ոչ մեկին չթվա, որ մեզ համար այս հաղթանակը հեշտ ձեռք բերվեց. Արարատը շատ անակնկալներ մատուց է բոլորին, ուժեղ թիմը, լավ թիմը, հենց որ շնորհավորում եմ, այսինքն մեր տղաներին և ապրեն Արարատի ֆուտբոլիստներին նույնպես լավ խաղի համար. Պարոն Բարսեղյան, տակիկի առաջին տեսում պայրը չեն ստացել, երկրորդ տեսում միանգամից ձեզ հատորը խփեցիք, ինչ ասեցիք ընդ միջ բան։ Ուրեմն առաջինը ինչ մենք խնդիր ունեինք վերջի պասի խնդիրը, մենք առաջի խաղակեսում նույնպես ունեցանք պասեր և արագ հակագրողների ժամանակ մեզի մի հատ պասն էր խանգարում, վերջի պասը, հետ դրա խնդիրը մենք տեսնում էինք, իհարկե դրա վրա ասեցինք պետք է մեծ ուշադրություն դարձնենք, որ կարողանանք այդ վերջի հարվածը լինի, ճիշտ է, առաջ խաղակեսում մենք ձողիներ խփեցինք Իշխանյանը, հա, բայց այդ դրա խնդիրը կար, ու նայեք երկրորդ խաղակեսին, էլի հենակետային կիսապաշտպանի դուրս գալը գնդակով առաջ գնաց ու կարողացավ ճիշտ պաս տակել, մի հատ նայեք անգլոն էր, չէ, անգլոն պաս տվեց ու Գեղամը կարողացավ առաջի գոլը տենց խփել, հա, վերջի պասի շատ կարևոր է այդ վերջի պասը և եզրափակիչ հարվածը, այնպես որ երբ որ խաղը գնաց, գոլերը գնաց, տղեկը լարվածությունն էլ քչացավ ու տղեկը սկսեցին գնդակ վերահսկել, նորմալ ֆուտբոլ խաղալ, մեզ ֆուտբոլը ինչքան գոլ չես խփում, ինքը լարվում ես ու բռակերը շատ աղմա, ապրեն մեր ֆուտբոլիստները, շնորհավոր մեր ղեկավարներին, խաղը խաղի համար։ Պարոն Թովսյան, 6-1 հաշվով պարտություն, ինչպես է կապվում։ Շատ ցավալի հաշիվ է, առաջ խաղակեսը նորմալ անցկացրեցինք, ունենք 100%-անոց երկու հատ պահ, որը չօգտագործեցինք, այդ պահերը օգտագործելուց հետո, եթե օգտագործեինք, հնարավոր է սենց չլներ, բայց երկրորդ խաղակեսը երևի սենց վատ խաղակես, մենք ամբողջ մրցաշրջանում չենք անցկացրել, իսկ թվում է հոգնածության պատճառ էր, չենք հասցրել վերականգնվենք, անցած խաղին շատ ուշ ծախսեցինք, ժամանակ էլ չունեինք, իմ կարծիքով հոգնածություն էր պատճառը, դա ակնհայտ երևաց շարժումների մեջ, ոչ մի տեղ երկրորդ խաղակեսում չհասցրեցինք ես վիճակով, ես ես թիմը չէի տեսել, ինչ անենք, ֆուտբոլ է, պետք է մոռանանք այս խաղը, թե դասեր խաղենք, պետք է պատրաստենք մյուս խաղին, ամեն ինչ պետք է անենք, որ սենց հաշիվ, սենց խաղ, սենց երկրորդ խաղակես էլ չկրկնվի, ես այսօր։ Տրայքոսում փոխարեցիք ինձ ընդմիջմանը, դժգոհ էիք նա խաղացել, որ չէ սիկտարը։ Դե Տրայքովսկին քիչ է խաղացել, բարձրագույն խմբում, ինքը երիտասարդ է, այսօր այդքան էլ լավ չէր, դրա համար փոխարինեցինք։ Պարոն Թովսյան, սովորաբար առաջին կեսում գնդակներ ընդունում, երկրորդ կեսում պայքարում էր, մինչև վերջնեսում ստացվեց հակառակը, առաջին կեսում շատ լավ խաղացել, երկրորդ կեսում ծախսեցին։ Սա այս խիտ գրաֆիկը ազդեցություն ունի։ Այո, իմ կարծիքով հենց այդ խիտ գրաֆիկը, որտեվ նստարանել այդքան երկար չի, անթատ նույն ֆուտբոլիստներն են,
Խաղում հոգնածությունը մեծա ֆուտբոլիստների մոտ, ես տենց եմ կարծում։